Ամերիկայի Միացյալ Նահանգները հաստատել է Հայաստանին $11 միլիոն արժողությամբ հետախուզական դրոնային տեխնոլոգիաների վաճառքը։ Այդ մասին Երևանում հայտարարել է Ամերիկայի Միացյալ Նահանգների փոխնախագահ Ջեյ Դի Վենսը։ Երևանում գտնվելու ընթացքում ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսը տիկնոջ հետ այցելել է Ծիծեռնակաբերդի հուշահամալիր, սակայն խուսափել է օգտագործել ցեղասպանություն եզրույթը։ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտի տնօրենը Վենսին հայոց ցեղասպանության եւ Արցախի հիմնախնդրի մասին գրքեր է նվիրել։ Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ գործարար Գագիկ Ծառուկյանը ընտրություններին կմասնակցի առաջարկ Հայաստանին ծրագրով։ Պատրաստ եմ ստեղծելու հնարավորություններ գիտելիք, սկզբունքներ, կամք, ունակություն, աշխատասիրություն ունեցող անհատների եւ միավորների համար, նշել է Ծառուկյանը։ Եպիսկոպոսատ ժողովը տեղի կունենա, այս մասին ասել է ամենայն հայոց կաթողիկոսը։ Հիշեցնենք, որ վեհապար հայրապետի հրավերով փետրվարի 16-ից 19-ին Ավստրիայի Սանկտ Փոլթեն քաղաքում պետք է տեղի ունենա եպիսկոպոսատ ժողով։ Ռուսաստանի Դաշնությունը պատրաստ է Հայաստանի հետ քննարկել թրիփ նախագծում Մոսկվայի հնարավոր մասնակցությունը։ Այս մասին ասել է Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի տեղակալ Միխայիլ Գալուզինը։ Բաքվում այսօր շարունակվել է Ռուբեն Վարդանյանի դեմ շինծու դատավարությունը։ Անձինք, որոնք խոսում են իբրև տուժող լինելու մասին, ցմահ ազատազրկում են պահանջել։ Դատարանը հեռացել է խորհրդակցության սենյակ։ Միքայել arczepiskopos Աջապահյանը այսօր վիրահատվել է։ Փաստինֆոյի հետ զրույցում այս մասին հայտնեցին Իզմիրլյան բժշկական կենտրոնից։ Կալանքից ազատվել է մարտի 1-ի գործող քննչական խմբի նախկին ղեկավար, այժմ փաստաբան Հրաչյա Մուշեղյանը, արդեն 2 ամիս է ազատության մեջ է։ Դատարանը դեկտեմբերին բավարարել է Մուշեղյանի կալանքն այլընտրանքային խափանման միջոցով փոխարինելու մասին միջնորդությունը, նրա նկատմամբ կիրառելով գրավը 1 միլիոն դրամի չափով համակցված բացակայելու արգելքով։ Գլխավոր դատախազությունը պահանջում է պատգամավոր Իշխան Սաղաթելյանից բռնագանձել անշարժ եւ շարժական գույքեր շուրջ 700,000 ԱՄՆ դոլարին համարժեք դրամ։ Հակակոռուպցիոն դատարանը վարույթ է ընդունել գլխավոր դատախազության հայցադիմումը։ Մեկ այլ հայցադիմում էլ ներկայացվել է պատգամավոր Աղվան Վարդանյանի դեմ։ Առայժմ պարզ չէ, թե որքան գույք է դատախազությունը պահանջում բռնագանձել, սակայն հայտնի է, որ հայցադիմումը մակագրվել է դատավոր Ռուդոլֆ Ավագյանին։